Կարծում եմ, Խարությունյանը շատ հետաքրքիր է եւ շատ լուրջ արդյունքներ արտունեց։ Ընդհանրապես շատ մեծ նշանակություն ունի այս Խարությունյանը աշնանային զարգացումներից առաջ։ Իշխանությունները շատ լավ հասկացել են, որ ազգային ժողովում ընթացող հանրավեճի ազդեցությունը հասարակական կարծիքի վրա շատ մեծ է։ Նաև հասկացել եմ, որ նախորդ Քարոզյաններում արձանագրած պատմությունների շարքը էապես ցուցացել է իր իրենց դիրքերը։ Եվ սեպտեմբերի 30-ի վերջնական ժամկետի ավարտից և դրան հաջորդող հանրավարտից առաջ իշխանությունների նպատակի են դրել մի քիչ շփվել վիճակը, բարելավել վիճակը ազգային ժողովի իրենց իսկ արտահայտությամբ խրամատներում։ Եթե ձեր չես իմացաք, որ իրենք ազգային ժողովը դիտարկում են որպես ռազմաճակատ։ Մենք կարծում ենք ռազմաճակատը գտնվում է հայաբնակչական սահմանում, Ղարաբաղում, Կրմի այնտեղ միասնական աջակցություն ենք հայտնում բանակի ռմբակոծության տակ գտնվող բնակիչներին, բայց իրենց համար կարծում եմ ռազմաճակատը այստեղ է։ Եվ իրենք շատ լուրջ նպատակներ էին դրել իրենց առաջ։ Իզուրչև Սարգսյանը խոսել խրամատների մասին, իզուրչև խոսել կարգախավորության մասին։ Նպատակներից մեկը այն էր, որ պետք է այս քարոզյայի ընթացքում ներկայացնեին բացառապես, այսպես ասեմ, բարի բովանդակությամբ նախագծեր ու ծրագրեր, բարդային ծրագրեր և այդ Քարոզյայի օրակարգը, որ իրենք ձևավորել են, իրենց աշխատող պետք է ապահովել բարենպաստ հանրային ճանաչումը։ Երկրորդ նպատակը, որ դրել են իշխանությունների իրենց առաջ, դա այն է, որ նրանք, դուք բոլորդը տեսնում եք, գտնվում են մեծամասնությունը կորցնելու շեմին, այսինքն ամեն րոպե դավատարմված է, և քրեական կարգապահությունը հրճակվել էր ամենակարևոր կատեգորիաներից մեկը, գլխավոր դրամատարներ հրաման էր տվել, որ բոլորը գտնում են հրամանտներին։ Երրորդը, երրորդ նպատակը, որ իշխանությունները դրել են, և սա իրենց համար գիտե ամենակարևոր նպատակն է, որ հասնեին քարյակի պատակման սահմանադրական փոփոխությունների շուրջ հակասությունների հիման վրա։ Ամեն տեսակի ճնշում, նաև գրականության դաշտի միջոցով փորձեցին կիրառել այս նպատակով մասին։ Բնականաբար մարտից առաջ, այս Քարոզյայի մարտից առաջ, մենք էլ ունենք մեր նպատակները, ես հիմա մեր նպատակները մեզ ասեմ ձեզ, այն էր, որ լավ, մեզ շատ կարևոր էր աշնանային զարգացումներից առաջ ևս մեկ անգամ մեր ժողովրդին ցույց տալ այս իշխանությունների սնանկությունը։ Սնանկությունը ավելի շատ հոգևոր իմաստով, որտեղ իրենց անձնական հարստության իմաստով ոչ միայն մենք դա չենք կարող ցույց տալ, այլ միայն հակառակը ապացուցել։ սնանկություն կառավարման նպատակն է, և մենք պատահական չէ, որ բարձրացրեցինք մի թեմա, որը ամենակերճախոս ձևով այդ սնանկությունը ցույց է տալիս։ Դա արտագաղթ տեխնոլոգիա է։ Եվ քարյակը, նաև ցուցաբերելով իր միասնականությունը, պահանջեց լսումներ այս թեմայի։ Եվ ինչ ստացանք, ոչ մի պատասխան։ Իշխանությունը հասկանում է, որ մի կողմից արտագաղթի թեման իսկապես բացահայտում է նրանց կատարյալ ձախողվածությունը, մյուս կողմից նրանք հասկանում են, որ եթե նաև մասին խոսելով, նրանք ավելի խորն են քաջախվում պրոբլեմների մեջ։ Հիմա որոշել եմ ձևով ներկայացնել դրա մասին, բայց մենք պաշտոնական նամակով ենք արտադրում, մենք տեսնենք ինչ են պատասխանել։ Երկրորդ նպատակը, որ մենք դրել ենք մեր առջև, քանի որ կային
ապարատության որոշ շերտերի մոտ պատրանքներ, իս իշխանության կարոշությունը նաև բաղում էր այդ պատրանքները ուղղելով, որ իքն այս նոր կառավարությունը շատ ավելի լավն է, կառավարությունը ինչ-որ բաներ կարող է փոխելու, մեր նպատակը ցույց տալու, որ ոչ միայն այս կառավարությունը ավելի լավը չէ, այլ շատ ավելի վատն է, շատ ավելի ավազակապետականը, շատ ավելի թաթախված հանցագործությունների չարաշահումների մեջ։ Եվ Արմավիայի բացահայտումը նաև այդ նպատակին հետապնդում, ցույց տալու, որ հարկատների հաշվին, մերձավորներին, մերձավոր օլիգարխներին օգնություն ցուցադրելը, դա այս կառավարության փիլիսոփայությունն է։ Անցյալ կառավարությանն էլ նույնպես, բայց այս կառավարությունը ավելի անթագույց կերպով այդ նույն նպատակը հետապնդում է։ Այսինքն ոչինչ չի տեղում։ Այս կառավարությունը, ինչպես մենք ևս նշացնում էինք, նույն արատավոր ռեժիմի հերթական մի գործիքն է։ Սա էլ ցույց տվեցինք, կարծում եմ այլ ձևով, առարկություններ չեղան։ Եվ երրորդը, որ մեզ համար շատ կարևոր էր այս լրատվական, այս իշխանական քարոշչամեքենայի ֆոնի վրա, առարկման մասին խոսակցությունների ֆոնի վրա, ցույց տալ, որ քաղաքական ուժերը, հանդիպումը միասնական է, վճռական է և պատրաստ է արդյունավետ աշխատանքի, իսկ հետո նաև շատ արդյունավետ հրապարակային պայքարի Հայաստանի հրապարակներում, Երևանի հրապարակներում, փողոցներում ժողովրդի հետ միասին։ Այստեղ նույնպես ես կարծում եմ, բոլորին էլ համար պարզ է, որ իշխանական քարոշչամեքենայի ստեղծված բոլոր լեգենդները և միֆերը մենք ջարդափեցինք, քանդեցինք։ Ուրեմն, ամփոփեմ իմ ելույթը կարևորի արդյունքները։ Առաջինը, արտագաղթի խնդրի արծարծումը, լսումների այդ գաղափարի արծարծումը և նաև արձանագրումը այն հանգամանքի, որ իշխանցները ոչ մի պատասխան չունեն։ Խնդրի լուծման համար ոչ փաստաթերն են, ոչ հակափաստաթերն են, ոչ էլ լուծումներ են առաջարկված։ Երկրորդը, դա այն էր, որ մենք ցույց տվեցինք պարզ որոշ ձևով, ոչինչ չի փոխվել, նույն օլիգարխային սպասարկող թալանչի կառավարությունն է, ինչը չէր կարող ուրիշ բանալի մեր, որովհետև դա նույն ռեժիմի կառավարությունն է։ Երրորդը, քաղաքի կենսունակությունը։ Չորրորդը, այս խնդրը քիչ ծանրանա։ Սա շատ կարևոր է։ Վերջին արդյունքը մի քիչ անկեղծություն դիցեք, ասենք։ Դուք բոլորը հետևում եք երեկվա նստաշրջանը։ Դուք տեսաք, որ առավոտյան առաջին հարցը որներեցին այդ սոցիալական, այդ համատեղնագիրներ, միջազգային մի պայմանագիր, որի արդյունքում Հայաստանը պետք է բավականին մեծ գումարի վարկ ստանալ։ Այնքան են կարևոր էր այդ հարցը, որ առավոտյան քննարկումներից հետո, երբ հարցը դրեցին քննարկման, նաև հայտարարեցին, որ լինելու է քննարկություն։ Այսինքն նպատակ այն է, որ այդ քննարկությունը չհետաձգվի մյուս քառորդի, այլ հենց այս հենց երեք լիստի ժամանակ քննարկությունը տեղի ունենա և Հայաստանը կարողանա այդ վարկը ստանալ։ Այսինքն կար շտապողականություն, կար դրված նպատակ։ Իսկ հետո ամբողջ օրը անցավ և դե մենք էլ պարտադրված պատմավորներ ենք, սպասում ենք կամ ազգային ժողովում, կամ մեր խմբակցության դերասենյակում, սպասում ենք ազգային ժողովի նախագահի կոչը, հայտարարությունը, որ գանք և մեր դիրքորոշումը քննարկությամբ հայտարարել, բայց այդ հայտարարությունը ամբողջ օրվա ընթացքում այնպես էլ չհնչեց։ Եվ ես կարծում եմ, որ սա ամենալավ պատասխանն էր հանրապետական հարուրալքված դեր մեծամասնության Սերժ Սարգսյանի այդ խրամատավորվելու հրամանը, խրամատների չմացակայելու հրամանը։
Այսինքն անգամ երբ որ ամբողջ իշխանությունը պատկվում է, լարվում է, որ մի քննարկություն ապահովի և այդ վարկը հաստատի, նաև չեն կարողանում անել։ Հիմա եզրակացությունները թողնում ձեզ, թե ինչ վիճակում է գտնվում հանրապետական մեծամասնությունը։